Ինչու Հովհաննիսյանն ազատվեց պաշտոնից և ինչ որակներով է նորանշանակ Ղազարյանը գերազանցում իր նախկինին։ Գործից ազատելու, չազատելու համար հանձնաժողովը ի՞նչ կապ ունի։ Նիկոլ Փաշինյանը չի խորհրդակցում ոլորտային հանձնաժողովների հետ։ Ոչ։ Բա դուք էլ եք, հա, իմացել հրապարակումներից։ Ինչի՞։ Հրապարակումներից եք իմացել։ Հա։ Եթե Փաշինյանը պարզաբանում չի տվել անգամ կուսակիցներին փակ դռների հետևում, ենթադրվում է, որ պաշտոնանկության պատճառներն այդպես էլ մութ կմնան նաև հանրության համար։ Կադրային նշանակումների առումով գործադիր իշխանությունը, որը ունի այդ լիազորությունը, որևէ հաշվետվողականություն չկա, այսինքն ինչ հիմնավորումներով եք մարդուն նշանակում և ինչ հիմնավորումներով եք մարդուն ազատում։ Եթե այս պահանջի տեսակետից ենք նայում, դե կներեք, այդ հիմնավորումների բացակայության պարագայում սկսում ենք ենթադրություններ անել, ինչպես միշտ, կադրային նշանակումների առումով, չէ՞։ Ես հասկանում եմ, որ քաղաքական իշխանությունը հայեցողություն ունի, բայց այդ հայեցողությունը անսահման չէ, այդ հայեցողության հիմքում ընկած են հստակ չափանիշներ կադրային նշանակումների առումով։